Bardzo good, że jesteś tutaj, Janunow. Hasta nie harapu, że jesteś tutaj, Paron Warchapet, Nikol Paszynian, Hargeli Nerkaner, Jef Jurer. Na chwilę wracam, Sankanumem, im Jerzyan Kucjon, Haitnel. Antunelu Hajestani Barekam, Hajestani Harpetian, Medzago Barczapetin, Jewicz, Wojksoch Patwira Kuciane, a najcięższy czynnik Nenum, Worowor Hastatum, Jerku Kogumedi, Tak Kucjunu, Wieczoraka Nucjuna, Hamate Hamagorca Kucjan, Zargasmani, Mamra Pan Manczana Parin, Worowor Giracni, Jerku Żołowteni Szaher, Hemwelow, Patmakan, Jerkarami Harabelsny, Wyra, Worum, Wor Kapumen, Jerku Jestemeli, Worowor. Բաղմության ժամկետով գնում է ավելի հետ պատմականորեն Եգիպտոսի հյուրընկալությանը հազարավոր հայերի, ովքեր որ ապրել են Եգիպտոսում և որոնք իրենց նպաստ են բերել եգիպտական հասարակության զարգացման մեջ տարբեր ոլորտներում, քաղաքական, քաղաքական մշակութային և արվեստի։ Նաև ինձ համար երջանկությունը այս առումով նշել, որ այսօր այն մեր կողմից անցկացրած բանակցությունները հաստատել են երկու երկրների սպասումները, որպեսզի ավելացնենք առևտրաշրջանության ծավալները երկու երկրների միջև, ինչպես նաև ներդրումային գործոնը ուժեղացնենք երկու կողմերի միջև, որը որ համապատասխանի երկու երկրների միջև արկա քաղաքական հարաբերությունների մակարդակին, և սա բացահայտելու նոր համագործակցության նոր ոլորտներ, մասնավորապես տեղեկատվական տեխնոլոգիաների, հասարակական բանականության, ասննդային և վիճակագործական արդյունաբերության ոլորտներում նաև հաստատել ենք մեզ այսօրվա խորհրդակցությունների ընթացքում եգիպտական փորձի փոխանակման պատրաստակամությունը ենթակառուցվածքների ոլորտներում, ճգնաժամության ոլորտում, տրանսպորտի ոլորտում, ինչպես նաև էլեկտրաէներգիայի արտադրության ոլորտում, ինչպես նաև մենք օգուտ քաղանք հայկական փորձից, կոնկրետ հայկական այն ընկերությունից, որոնք որ աշխի են ընկնում բարեստական բանականության ոլորտում, ինչպես նաև խորհրդակցությունների ընթացքում առանձնատու կերպով ընդգծվելը ֆունդամենտալ գործոնների դերը, որոնք արկան երկու երկրների միջև, մասնավորապես համագործակցության, տնտեսական համագործակցության և գիտատեխնիկական համագործության ոլորտում երկկողմանի հանձնաժողովների համատեղ նիստերի կիրառումը, ինչպես նաև ցանկանում եմ այս համատեքստում արտահայտել իմ հպարտությունը այս երկու երկրների միջև, կողմերի միջև արկա շարունակական համակարգման և համագործակցության մակարդակում միջազգային ասպարեզներում ևս։ Հարգարժան պարոնակ և հյուրեր, ես ներկայացել եմ Մեծագո պարոն վարչապետին այն ջանքերը, որը որ Եգիպտոսը գործադրում է Գազայի հատվածում հրադադարի հասնելու համար, օկուպացված Գազայի հատվածում, և ինչպես նաև արևելյան արևմտյան ափում հասնելու հրադադարի, որով որ հնարավորություն կստեղծվի պաղեսնյան հիմնահարցում ինքնավար պաղեսնյան պետության ձևավորմանը 1967 թվականի հունիսի 4-ի սահմանագծերի իման վրա, և դրա պայմանագրի կլինի արևելյան Երուսաղեմը, և համապատասխան այդ օրենսդրական բանաձևի հաստատել խաղաղություն և համակեցություն տարածաշրջանում պատերազմի ավերածությունների փոխարեն, ինչպես նաև հաստատել ենք Եգիպտոսի այս բանակցության ընթացքում Եգիպտոսի աջակցությունը ցանկացած նախաձեռնությունների, որոնք ձգտում են ակայունության և ապահովության հաստատման հարավային Կովկասի տարածաշրջանում, և մեր ամբողջական աջակցությունը երկխոսության և բանակցային պրոցեսին, որպես կոնֆլիկտների լուծման գործիքներից մեկը, ձգտելով համապարփակ արդարացի խաղաղության հաստատման, ինչպես նաև թույլ տալ, որպեսզի նոր փուլ սկսի աճի և զարգացման, որը նաև կծառայի տարածաշրջանի ժողովրդների շահերին։ Խոսքից վերջում ցանկանում եմ կրկին ողջունել Հայաստանի Հանրության Մեծագո Վարչապետի այցը Եգիպտոս, և իմ հույսն եմ հայտնում, որ այս այցով կլինի շատ կարևոր քայլ, որպեսզի ամրապնդվի և զարգանա համատեղ համագործակցությունը երկու երկրների միջև, բոլոր ոլորտներում, երկու բարեկամ երկրների միջև, որն էլ որ կհարստացնի հարաբերություններն և պատմական կապերը, որը որ համախմբում է երկու երկրների ժողովրդներին։ Համեցեք շնորհակալություն Մեծագո պարոն վարչապետ, համեցեք ձեր խոսքով։ Ձեր գերազանցություն Եգիպտոսի Արաբական Հանրապետության Մեծագո նախագահ Աբդել Ֆաթահ ասիսի, հարգելի ներկաներ, տիկնակ և պարոնակ, նախ և առաջ ցանկանում եմ երախտագիտությունս հայտնել Եգիպտոսի Արաբական Հանրապետության Մեծարգո նախագահ Աբդել Ֆաթահ ասիսին Եգիպտոս պաշտոնական այց կատարելու հրավերի, ինչպես նաև ինձ և իմ գլխավորած պատվիրակությանը ցուցաբերած ջերմ հյուրընկալության համար։ Եգիպտոսը միջին արևելքում Հայաստանի առանցքային գործընկերներից է, և ես բարձր եմ գնահատում հանդիպման այս հնարավորությունը։ Մեր երկրների բարձրագույն քաղաքական ղեկավարության միջև շփումների
պարբերականությունը, փոխշաբավետ բազմավոլորտ համագործակցությունը ոչ միայն վկայությունն են մեր երկրների միջև ջերմ հարաբերությունների, այլև ապագային ուղված համատեղ տեսլականի մասին են վկայում։ Պայմանավորված Հարավային Կովկասում և Միջին Արևելքում ստեղծված լարվածությամբ ու ծավալվող գործընթացներով նախագահ ASCII-ի հետ հանդիպման ընթացքում անդրադարձել ենք անվտանգային, քաղաքական և տարածաշրջանային նշանակության հարցերի, ինչպես նաև համապատասխանաբար Հարավային Կովկասում և Մերձավոր Արևելքում խաղաղության և կայունության հաստատման ուղված Հայաստանի և Եգիպտոսի ջանքերին։ Կարևորելով Հարավային Կովկասում խաղաղության հաստատման ուղված միջազգային գործընկերների աջակցությունը, նախագահ ASCII-ին հայտնել եմ Հայաստանի բարձր գնահատանքը այդ հարցում Եգիպտոսի որդեգրած հավաքագրակշռված և կառուցողական դիրքորոշման համար։ Գործընկերոջս ներկայացրել եմ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման շուրջ ընթացող բանակցությունների վերջին զարգացումները, վերահաստատելով Հայաստանի կառավարության պատրաստակամությունը կարգավորելու հարաբերությունները, հիմք ընդունելով երկու երկրների տարածքային ամբողջականության ճանաչումը և սահմանազատման գործընթացի իրականացումը համաձայն 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի։ Հարավային Կովկասի և ավելի լայն տարածաշրջանի կայունության համար առանցքային է նաև տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակումը, պետությունների ինքնիշխանության և իրավազորության հարգման և փոխադարձության հավասարության սկզբունքների հիման վրա։ Այս առնչությամբ մենք մշակել և ներկայացրել ենք խաղաղության խաչմերուկ նախագիծը, որի կյանքի կոչումը կարող է լիովին փոխել իրավիճակը տարածաշրջանում և փոխշահավետ համագործակցություն հաստատել, կապելով Արևելքը Արևմուտքին, Հյուսիսը Հարավին։ Պարոն նախագահ, Հայաստանը ցավում է Գազայում ռազմական գործողությունների սրման հետևանքով տասնյակ հազարավոր անմեղ զոհերի փաստի կապակցությամբ։ Մենք ինքներս վերակրել ենք քաղաքացիական բնակության և քաղաքացիական ենթակառուցվածքների նկատմամբ հարցակումների արհավիրքը և միանում ենք Գազայում անհապաղ հրադադար հաստատելու միջազգային հանրության կոչերին։ Այս հարցում բարձր են գնահատում Եգիպտոսի կողմից իրականացվող քայլերը մարդասիրական օգնության անխափան մուտքը Գազա ապահովելու, վիրավոր պաղեստինցիներին ընդունելու և օտարերկրացիներին տարհանելու հարցերում։ Մենք նաև քննարկեցինք և Եգիպտոսի մեր գործընկերների աջակցության և խորհրդատվության կարիքը ունեինք, որպեսզի մեր կողմից որոշված հումանիտար աջակցությունը Գազայի հատվածին տեղ հասնենք, որովհետև ակնհայտորեն լոգիստիկ խնդիրներ կան, և շնորհակալ ենք նախագահ ASCII-ին այս հարցում աջակցություն ցուցաբերելու պատրաստակամության համար, և արտաքին գործերի նախարարները առաջիկայում այդ խնդրի գործնական լուծմամբ արդեն կզբաղվեն։ Ինչ վերաբերում է Պաղեստինա-Իսրայելական հակամարտությանը, Հայաստանը մշտապես աջակցել է միջազգային հանրության կողմից որդեգրած երկու պետությունների սկզբունքին։ Մեր երկողմ օրակարգի վերաբերյալ գոհունակությամբ ցանկանում եմ նշել, որ այսօր Հայաստանը և Եգիպտոսը արդյունավետ համագործակցություն են քաղաքական, տնտեսական, գիտական, բարձր տեխնոլոգիաների, կրթական, մշակութային, զբոսաշրջային և այլ բնագավառներում։ Արդյունավետ համագործակցություն է ձևավորվել նաև մի շարք բազմակողմ հարթակներում։ Եգիպտոսը մեզ համար վստահելի գործընկեր է նաև իսլամական աշխարհի հետ մեր հարաբերություններում և երկխոսության մեջ։ Չեմ կարող չնշել, որ Հայաստանի և Եգիպտոսի միջև հարաբերություններում առանձնահատուկ դերակատարություն ունի եգիպտահայ համայնքը, որը դարեր շարունակ իր նպաստն է բերում ինչպես Եգիպտոսի զարգացմանը, այնպես էլ այսօր մեր երկրների միջև կապերի ամրապնդմանը։ Այս առնչությամբ հատուկ շնորհակալություն պետք է հայտնեմ այն հոգատարության համար, որը պետական մակարդակով մշտապես վայելել են ու շարունակում են վայելել Եգիպտոսում բնակվող մեր հայրենակիցները։ Մեծարգո նախագահ, Հայաստան կատարած ձեր այցից հետո նկատելի է դարձել Հայաստանի նկատմամբ եգիպտացի ներդրողների հետաքրքրության աճը, եգիպտական հայտնի ընկերությունների ղեկավարներ ու ներկայացուցիչներ են այցելել մեր երկիր,
տեղում ներդրումային հնարավորություններին ծանոթանալու նպատակով։ Հուսով եմ, որ այս այցի շրջանակներում եգիպտացի գործարարների հետ կայանալիք հանդիպմանը ևս մենք կքննարկենք և լրացուցիչ խթան կտանք մեր երկկողմ տնտեսական հարաբերություններին։ Ներկայումս առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման ուղղությամբ իրականացվում են գործնական քայլեր։ Ընթացիկ տարում նախատեսվում է անցկացնել Հայաստանի Հանրապետության և Եգիպտոսի Արաբական Հանրապետության միջև միջկառավարական համատեղ հանձնաժողովի հերթական նիստը, որի շրջանակներում կգումարվի նաև գործարար համաժողով։ Տարվա ընթացքում ակնկալվում է ևս երկու ոլորտային գործարար համաժողովների անցկացում։ Հայաստանի կառավարությունը կխրախուսի հայաստանցի գործարարներին մասնակցելու Կահիրեում կայանալիք նշված համաժողովներին։ Երկկողմ հարաբերություններում դինամիկ զարգացում է ապրում զբոսաշրջությունը։ Մեր քաղաքացիների համար Եգիպտոսը տարիներ շարունակ հանդիսանում է հանգստի նախընտրելի ուղություններից մեկը և տարից տարի մեր զբոսաշրջիկների թիվը զգալիորեն աճում է։ Մեծարգո նախագահ Ասիսի, ամփոփելով խոսքս, վերստին ցանկանում եմ ընդգծել վերջին երկու տարիներին բարձրաստիճան փոխայցելությունների նշանակությունը և մեր պետություններին ամուր փոխհարաբերություններ և նոր ձեռքբերումներ մաղթել համատեղ աշխատանքում հանում մեր ժողովուրդների և պետությունների բարօրության։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ ջերմ հյուրընկալության համար։ Շնորհակալություն։